Yeah, more of a effective tuning. Lots of the US is better than the last time in my life. I stand up at the owner, Hakan Elitz Rajal. Չիտի մանավերի, ոչ մի բանի, ոչ մի բանի, ես աշխարհակական բախումները մեր օգտին չեն ոչ մի անգամ։ Ինչ է այդպես, որովհետև ոչ նպատակ ունեն սրան, ոչ էլ օրակարգ չունեն, չկա։ Մի ժամանակ ռուսների հետ էին ամբողջությամբ մխրճված, հիմա էլ են երևի, չգիտեմ։ Հիմա դարձել են արևմուտքի հետ անհասկանալի հարաբերությունը։ Չես հասկանում, ինչի վրա։ Ադրբեջանի հետ հարաբերությունները արկադրանքի պարտադրում ոչ մի բանացում, ոչ մի բան չունեն, ոչ էլ երկխոսություն, ոչ մի բան։ Թուրքիայից զանգում ասում են Պաղեստինի անկախությունը ճանաչեց ճանաչ։ Պարսկաստանի Իրանի հետ անհասկանալի վիճակը ոչ։ Չես հասկանում, չէ՞ այնտեղից եկած բաներն էլ այսպես ասած, ազդակներն էլ անհասկանալի, որ ինչ հարաբերություն, լավ, վերջապես ինչ հարաբերություն։ Որտեղ եք ուզում, Չինաստանը վերցրել, ո՞րն եք ուզում։ Այսպես պատեպատ զարգված և մեկ նպատակով, որտեղից կարող եմ փող բերել իրենց իշխանության արյունը երկարացնելու համար։ Այսքան բան։ Հիմա Եվրոպայից եմ փող բերում, Եվրոպացիներն են, Ամերիկայից եմ Ամերիկայում, ռուսները կտան, ռուսների հետ են, Իրանից կբերեն, Իրան, Չինաստան, Չինաստան, Պակիստանն էլ եթե խառնում այդ գործին, Պակիստան, Հունգարիայի հետ ինչ էին անում, չէ՞ Սիրիբիլ էին անում, հիմա ինչ է տեղում, տեղում ունի ինչ որ բան, չէ՞, որ երկիրն եք ուզում, վերցրեք, տեսեք հիմքի ինչն է հարաբերությունը, ինչ է։